մի հաթասարակ ցուցաբերվում նոր Հայաստանում հարցը կոնկրետ որ ինչի ներվերաբերում ասեցի ես ինչ ընտրողական մոտեցում է ընտրողական մոտեցում չկա ժողովուրդ ջան process-ներ են ժողովրդավարական որտեղ որ ձեզ համար եւ մեզ համար ստանդարտներից դուս է քանի որ ստանդարտից դուս է եւ կառավարությունը հսկայական գումարների գործ սպառվում է դատարանում բոլորը սովոր ենք որ եթե կառավարությունն է պետությունն է կողմը պետք է հաղթի ստանդարտից դուս է եւ բարձագույն դատական խորհրդում դատավորին կարգապահական պատասխանատվության են ենթարկվում մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռի հիման վրա ստանդարտից դուս է եւ նույնիսկ վարչապետի դեմ դատական ակտ կայացած դատավորը միևնույն է առաջ խաղացում է ունենում ի հեճուկս գործադիրի դրանք բոլորը ստանդարտից դուս են ծեծել եւ զղջալ Եվ պատասխանատվության չի ենթարկվում։ Քրեական օրենսգիրքը Քրեական օրենսգիրքը 81-րդ հոդվածում ունի գործուն զղջալու ինստիտուտ, այսինքն եթե մարդը կատարել է հանցանք, որ միջին ծանրության է եւ ոչ մեծ ծանրության է, այդ ինստիտուտը կա, եթե գործուն զղջում է, հատուցումը առնվազն նույն պահին դիմում կրեր հեռանար համակարգից դա կարող է, չէ՞, դիտել գործուն զղջումը։ Կոնկրետ այս գործով ես գտնում եմ, որ կա հնարավորություն, որ վերադաս դատարանը չեղարկի այդ որոշումը, այսինքն քննիչի վարույթ չհարուցելու որոշումը, այնուհետև դատախազի հաստատումը այդ որոշման կամ եւս մեկ անձան, եթե չեմ սխալվում, ժամկետը երամսիա է, այսինքն եթե մայիսի 28-29-ին էր վերջնական որոշումը կայացած, այսինքն դատախազի կողմից հաստատվել, դեռ ժամանակ կա եւ կարծում եմ, որ հնարավորություն կա ուղղելու այս ամենը։ Բայց օրենքական պատկերացում, ես պատկերացնում եմ այնպիսի արդարադատություն, որ երբ որ նախ Ա մամուլը արձանագրում է այս ամենը, ես տեսնում եմ այն արդարադատությունը, որ այստեղ կանոնած ձեր լրագրողների մեծ մասը չի ֆինանսավորվում մեկ կենտրոնից, բոլորը անկախ լրատվամիջոցներ եք, իսկ մեծամասնությունը ոչ թե պետական է, այլ տարբեր տեղերից։ Ես գտնում եմ, որ հենց սա է արդար ժողովրդավարությունը, որտեղ որպես 4-րդ իշխանություն դուք բաներ եք բացահայտում և տիպում եք հենց ձեր լծակներով հարցը լուծել։ Մի տխրեք դրանից, լավ բան։ Նախկիների օրոք են կանոն, պարոն Մինասյան, ասեմ